Դերասանուհի Մարջան Ավետիսյանը անդրադառնալով Արցախում ստեղծված իրավիճակին Instagram-ի էջում լուսանկարեր ապարակել, որ ինքից կատարել է հետևյալ գրառումը. Նախորդ գրառումս ճնջեցի ջղածի քուզական պորտկում էր։ Գրեցի, հետո հասկացա, որ ոչ ասիա տերերն են ամոցկալով, ոչ առավել ևս Արնախումի ընտանիքը։ Դեռ 2018 թվականից կախազգացել եմ, կոլեգաներս, ընկերներս ու հարազատներս կփաստեն ողբերգությունների այն ամբողջ շղթան, որոնք ապրեցինք ու ապրում ենք։ Ոչ մի վարքյան չեմ հավատացել հեղափոխականներին, ինձ մեղադրել են, անհավատության ու ժողովրդի ձայնին ականջալուր չլինելու համար։ Հիմա չեմ գրում, որ ասեմ, ես ճիշտ էի, դուք սխալ, արդեն ուշ է մեղադրանքների, ատելության, անգամ միմյանց սիրո խոստովանությունների համար։ Ես այն մարդկանց թվին եմ պատկանել, որոնք իրենց կյանքը չեն պատկերացրել օտար երկրում։ Պատերազմից հետո գնացի, որ չմեռնեմ, եթե կուզեք, փախա, գլուխս առա ու փախա, որ մոռանամ, որ չսատկեմ, որ չխեղդվեմ անզորությունից։ Գաղթականի ցուպը ոսկրացել ու կպել է մեր ողնաշարին, մտածում ենք կփախչենք, կգնանք, բայց ավաղ գնալով մենք մեզեր ենք մեզ հետ տանում։ Ես չեմ ճանաչում մի հայ, որ Հայաստանից հեռացել է գիտակից տարիքում ու երջանիկ է օտար հողում։ Իմ կյանքի ամենածանր պահերին անգամ իմացել եմ, որ լույսը բացվելու է։ Վերջին 4 տարում լույս չտեսանք, չբացվեց։ Ինձ երջանիկ համարելու շատ առիթներ ունեմ։ Երջանիկ եմ որպես կին, դերասանուհի զավակ, բայց քիչ է։ Կասեք, ինչ ես ուզում, աղջիկ ջան, գնա հանգիստ ապրի։ Ես վախենում եմ Արցախ չունենալուց, Արցախը հայությանը կորցնելուց, վախենում եմ գնալուց, վախենում եմ վերադարձից, վախենում եմ ինքնաթիռների երկրից հասցեն չգտնելուց, վախենում եմ ոտքերիս տակ հողը կորցնելուց ու անհասցե թափառելուց, ասված է գրառման մեջ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։